Մինչ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը քննարկում էր էլեկտրաէներգիայի սակակնի բարձրացման հարցը, Բաքում դեմ ենք էլեկտրաէներգիայի թանկացմանը նախաձեռնությունը ոստիկանների հետ բախվելով իր հերթական ակցիաները իրականացնում։ Ոստիկանների թիվն այսօր մի քանի անգամ գերազանցում էր ցուցարարների թվին։ Նրանք շղթակազմած թույլ չէին տալիս քաղաքացիներին մոտենալ հանձնաժողովի շենքին։ Բարգելի ոստիկանություն, մենք իրավունք ունենք մտնել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նիստին մասնակցելու։ Ընթարաչելով ցուցարարների պահանջին Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը ակցիայի մասնակիցների մոտ հրավիրեց հանձնաժողովի աշխատակազմի ղեկավարին։ Այլևս ֆիզիկապես դալիչում հնարավոր չի որևէ մեկին ոչ տեղավորել։ Պաճառաբանությունը չբավարարեց վրդովված քաղաքացիներին։ Հնարավոր նոր բախումը կանխելու համար փոխոստիկանապետը կրկին դիմեց հանձնաժողովի աշխատակազմի ղեկավարին։ Ձեր խնդրանքը ոստիկանությունը փոխանցեց, ասեց երկու հոգի կարող են ներս գնալ։ Ակցիայի մասնակիցները մերժեցին առաջարկը, նրանք փակեցին Սարյան փողոցը, ինչն էլ նոր բախման պատճառ դարձավ։ Ցուցարարը ոստիկան բախումը տևեց կես ժամից ավել, ոստիկաններին օգնության հասան կարմիր բերետավորների նոր ջոկատները։ Նիստից դուրս եկավ հակ պատգամավոր Արամ Մանուկյանը տխուր լուրով։ Դրսում կատարվող իրարանցումն ու հասարակության պահանջը որևէ կերպ չազդեց հանձնաժողովի որոշման վրա։ Հինգ հոգի չէ, թող վիրավորում եմ իրենց, թող ինչպես ուզում են ինձ դատիտան։ Հինգ հատ կոճակ քվեարկեց և ամսի մեկից հոսանք տանգանում է 4 դրամով։ Ակցիայի մասնակիցները հայտարարեցին, անցնում են ավելի կոշտ պայքարի։ Մեկնարկը կտրվի վաղաժամը 7-ին Մաշտոցի պուրակում հրավիրված հանրային քննարկումից հետո։